Անգլերեն 6-րդ դասարան, դաս 5, մաս 3-րդ. Reflexive pronouns. Փոխադարձ դերանուններ. Մենք արդեն անցել ենք անձնական եւ ցուցական դերանունները. Եկեք մեկ անգամ եւս հիշենք դրանք. I, you, he, she, it, you, we, they. Հիշենք նաեւ ցուցական դերանունները. Me, him, her, it, you, us, them. Այժմ սովորելու ենք փոխադարձ դերանունները. Myself, ես ինքս, himself, նա ինքը, herself, նա ինքը, itself, նա ինքը, yourself. Դու ինքդ, yourselves, դուք ինքներդ, ourselves, մենք ինքներս, themselves, նրանք իրենք. I'm looking at her. Ես նայում եմ նրան. She's looking at herself. Նա դիտվում է նրա կողմից. Հիշեք, I looked at Jane and Jane looked at me. Ես նայում եմ Jane-ին և Jane-ը նայում է ինձ. Օգտագործում ենք at նախտիրը. We looked at each other. Մենք նայում ենք մեկս մյուսին. One another. Մեկս մյուսին. Each other կարող ենք թարգմանել նաև յուրաքանչյուրս մյուսին. Բաժություն 1. What are these people saying or doing? Ինչ են այս մարդիկ խոսում կամ անում? Be careful to use the right reflexive pronoun. Եղեք ուշադիր, ընտրելու համար ճիշտ փոխադարձ դերանունը. Have you hurt yourself, Dad? Դու ցավացնում ես քեզ, հայրիկ? Terry is teaching himself to play the piano. Թերին սովորում է նվագել դաշնամուր։ Alan and I are teaching ourselves to sky. Ես եւ Ալենը սովորում ենք չմշկել։ Well, I'm really enjoying myself. Լավ, ես լավ զվարճացա։ We have got lot of foods. Please help us. Մենք շատ սնունդ ենք ստացել, խնդրում եմ, օգնեք մեզ։ Բաժություն 2. Animals. Կենդանիներ։ Be careful, some of the verbs need a reflexive pronoun. Եղեք ուշադիր, բայերից մի քանիսը պահանջում են փոխադարձ դերանուններ. Did Mike's dog teach itself to open door? Արդյոք Mike-ի շունը սովորել է անձամբ բացել դուռը? Our cat Susie is a clever animal. She always clean itself after her meals. Մեր Սյուզիի կատուն շատ խելացի կենդանի է։ Նա մշտապես մաքրում է իր ետևից իր սնունդը։ Of course, a baby animal can't look after itself. Իհարկե, փոքրիկ նորածին կենդանին չի կարող խնամել ինքն իրեն։ Do you know that some animals run away when they see themselves in the mirror? Դու գիտեք, որ որոշ կենդանիներ փախչում են, երբ տեսնում են իրենք իրենց հայելու մեջ։ Our dog is happy again today. I'm sure he didn't feel itself well yesterday. Մեր շունը կրկին երջանիկ է այսօր։ Ես վստահ եմ, որ նա երեկ իրեն լավ չի զգացել։ Վարժություն 3. Two rock fans. Վարժությունը պահանջում է, որ կետերի փոխարեն տեղադրենք themselves կամ each other. Andy and Sheila are good friends. Andy եւ Sheila-ն լավ ընկերներ են. They are both big rock fans and often give each other rock records for their birthdays. Նրանք երկուսն էլ ռոքի երկրպագուներ են եւ մեկը մյուսին նվիրում են ձայնագրություններ, ռոքի ձայնագրություններ ծննդյան տարեդարձին. Last week they went to a rock festival. Անցյալ շաբաթ նրանք գնացին ռոքի փառատոն. They decided to meet the deer an hour before to buy the tickets. Նրանք որոշեցին այնտեղ լինել 1 ժամ առաջ, որպեսզի գնեն տոմսեր. But there were so many people there already that they could not find each other. Բայց այնտեղ այնքան շատ մարդ կար արդեն, որ նրանք չկարողացան գտնել մեկը մյուսին։
So they both tickets and went in. Այսպիսով նրանք երկուսն էլ գնացին տոմսեր եւ մտան ներս. Inside they found each other at last. Ներսում նրանք վերջապես գտան մեկը մյուսին. They were happy and did not want to lose themselves again. Նրանք շատ երջանիկ էին եւ չէին ցանկանում կորցնել մեկը մյուսին կրկին. That evening, այդ երեկոյան. They liked the music and enjoyed themselves a lot. Նրանք սիրեցին երաժշտությունը եւ շատ ուրախացան. The following day, they decided to teach themselves to play the guitar like rock stars. Հաջորդ օրը նրանք որոշեցին անձամբ սովորել նվագել գիտար, ինչպես ռոքի աստղերը։ Բաժություն 4. Complete the sentences with myself, yourself. Լրացրեք նախադասությունները փոխադարձ դերանուններով. Mom and Dad didn't buy any shirts for us yesterday. Հայրիկն ու մայրիկը մեզ համար սպորտային շապիկներ չէին գնել երեկ։ Perhaps we can find some ourselves. Հետևաբար մենք պետք է գտնեինք ինքներս։ Did Susan make that dress herself? Արդյոք Սյուզանը ինքն էր պատրաստել այս զգեստը։ What a nice hat. Did you buy it yourself? Ինչ գեղեցիկ գլխարկ է, ինքներդ եք գնել։ Do you see these beautiful pullovers? My brother made them himself. Դուք տեսնում եք այս գեղեցիկ սվիտերը, եղբայրս ինքն է պատրաստել այն։ Is Robert really so undity? Իսկապես Ռոբերտն այսքան չկողմնորոշվող է։ Can he look after his shoes himself? Կարող է նա խնամել իր կոշիկները անձամբ։ Բաժություն 5. Fill in the blanks with a personal pronoun, a reflexive pronoun or each other. Կետերի փոխարեն տեղադրեք անձնական դերանուններ, փոխադարձ դերանուններ կամ each other. Miss Potter and her new friends. Miss Potter-ը եւ նրա նոր ընկերները. Look, there is Miss Potter. She's carrying lots of bags. Let's help her. Նայեք, տիկին Փոթերն է, նա քաշ է տալիս ծանր պայուսակները, եկեք օգնենք նրան։ Wait a minute, Miss Potter. You can't carry all this yourself. Can we help you? Սպասեք մի րոպե, տիկին Փոթեր, դուք չեք կարող քաշ տալ այս բոլորը ինքներդ։ Կարող ենք օգնել ձեզ։ Oh, you are so nice to me, but you have done enough for me already. Oh, դուք այնքան բարի եք իմ հանդեպ, դուք արդեն շատ բան եք արել ինձ համար։ Go home now. Գնացեք տուն այժմ. Young people need some time for himself. Երիտասարդ մարդիկ իրենց համար պետք է ժամանակ ունենան. And you must do your homework. Եվ դուք պետք է ձեր տնային աշխատանքները կատարեք. No, we needn't go now. We'll do our homework later and we'll help you with it. Ոչ, մենք կարիք չունենք գնալու այժմ. Մենք կարող ենք մեր տնային աշխատանքները կատարել ավելի ուշ, եւ այժմ ցանկանում ենք օգնել ձեզ այս հարցում։ But your parents will ask you where you are. Բայց ձեր ծնողները կհարցնեն ձեզ, թե որտեղ եք դուք։ No, that's all right. They know that we want to visit you. Կարևոր չէ, նրանք գիտեն, որ մենք այցելելու ենք ձեզ։ Well, then I'll make a cup of tea for all of us. You can sit down in the living room and talk to each other for a minute. Լավ, այդ դեպքում ես հիմա կպատրաստեմ մի բաժակ թեյ մեզանից յուրաքանչյուրի համար, ի դուք կարող եք նստել հյուրասենյակում եւ խոսել մեկը մյուսի հետ մի քանի րոպե։ Բաժություն 6. Fill in the blanks with the correct form of the verb and the reflexive pronoun. Բաց թողնված կետերի փոխարեն տեղադրեք բայերը ճիշտ ժամանակային ձևով եւ փոխադարձ դերանուններ։ Don't play with the knife. Մի խաղադանակի հետ։ You can hurt
yourself. Դու կարող ես վնասել ինքդ քեզ. Did you enjoy yourself at the party last night? Դու ուրախացար անցյալ երեկո պարահանդեսով. We always make our breakfast ourselves. Մենք մշտապես պատրաստում ենք մեր նախաճաշը ինքներս. What a nice dress. Ինչ գեղեցիկ զգեստ է. Did you make it? Դու ես պատրաստել. I need your help. Ես քո օգնության կարիք ունեմ. I can't do it myself. Ես չեմ կարող դա կատարել ինքս. Just a smile. Ծիծաղելու համար. Tommy came home from his first day at school and said. Tommy-ն վերադարձավ տուն իր առաջին դպրոցական օրից եւ ասաց. The teacher spoke to me. Ուսուցիչն ինձ վրա բարկացել է. Well, said the father, what did she say? Լավ, ասաց հայրը, ինչ է նա ասել? She told me to sit still, answered Tommy. Նա ինձ ասել է նստեմ տեղս, պատասխանեց Tommy. I don't know why I must wash my hand before school, said Tommy. Ես չգիտեմ, թե ինչու պետք է լվանամ ձեռքերս դպրոց գնալուց առաջ, ասաց Tommy. Why not? Said his mother. Իսկ ինչու ոչ, պատասխանեց նրա մայրը. I never raised them in class. Ես երբեք դրանք չեմ բարձրացնում դասարանում. Սիրելի դպրոցականներ, չենք մոռանում հավանել ալիքը, բաժանորդագրվել եւ պատմել ընկերներին ալիքի գործունեության մասին.